Բարև ձեզ։ Մի հատ ձեզ բան ասեմ, էլի։ Հիմա ձեր առաջ գնալը ինչքանով է նպատակը։ Խնդրում եմ մի նկարեք, Ինչի համար, պարոն ոստիկան։ Մի նկարեք, պարոն Զորավյան, ձեզ մի րոպեով կարելի է առանց խոսանք իրար։ Ինչ է եղել, ընկեր։ Ինչ կլինի մեղմ կյանքի։ Հայր Սուրբի հետ կապված ինչ։ Հայր Սուրբի հետ, Հայր Սուրբի հետ ովքեր որ եկել են, մեր խնդրանքը որ հետ դառնան։ Ինչու՞։ Չենք ուզում։ Որովհետև մեր Ժողովուրդ ջան, մի րոպե խնդրում եմ, հիմա ժամանակը չի, ժամանակը չէ, հələ մի րոպե, մի րոպե, ախպեր։ Ինչ ա եղել։ Մի ծխեք, հա, խնդրում եմ։ Աշոտ ջան, հələ հանգիստ։ Անցրեցիք, հա։ Անջատի, բարև ձեզ։ Ինչ կա, բարև ձեզ։ Հա, ինչ հարցով եք եկել։ Դուք ով եք, նախ։ Ես բնակիչ եմ Օհանավանի։ Համայնքի բնակիչ։ Աշոտ ջան, հանգիստ հələ։ Լավ է, որ համայնքի բնակիչ եք, ինչ խնդիր կա։ Խնդիրն է նա, որ Կարող եք մարդկանց արգելեք այս փողոցով անցնել, հա։ Փողոցով ուր եք անցնել։ Դա ձեր կանոնափոխությունն է։ Խնդրում եմ մի նկարել։ Չէ, ընկեր, պետք է նկարել։ Համայնքի, ես էլ եմ այս Լավ է, համայնքի որ բնակիչ։ բնակիչ եք։ Հիմա դուք Երևան եք գալիս, ձեզ փողոցում մեկը կանգ, հիմա Մենք ձեզ դեմքով ճանաչում ենք։ Եթե Երևանում մեկը ձեզ կանգնեցնի, ուր եք գնում։ Չէ, Բայց մենք ճանաչում ենք Մենք ձեզ ճանաչելով, ձեր գործունեությունը իմանալով, ինչն է խնդիրը, ինչի համար եք գալիս։ Ուրեմն մենք գնում ենք եկեղեցի։ Չէ, դուք եկեղեցի չեք գնում։ Ոնց չեք գնում։ Հա։ Չեք գնում։ Դուք եք, դուք չեք թողելու գնալ Մենք եկեղեցի։ համայնքի բնակիչներով Հա։ թույլ չենք տալիս։ Դուք թույլ չեք տալիս գնալու եկեղեցի։ այո։ Ինչու՞։ Որովհետև մեր եկեղեցուն պատարագ կա, Ուրեմն լսեք, հայր սուրբը, հայր սուրբի մենք շատ հարգում ենք։ Չկա, չեք գտնում։ Եվ Այսօր բոլորը եկել են, որ Տեր Արամի պատարագը չի Էլ գնա գյուղի հայր սուրբը հիմա կգնա եկեղեցի։ Բանի խանութ է դա, Երբ որ հիմա որոշի, որ հայր սուրբը չի Չէ, Դուք չեք որոշում։ Լսեք, Այսքան ժողովուրդ որոշել է, որ Տեր Արամի պատարագին է մասնակցելու։ Դուք մի հատ կլսես ինձ, ախպեր։ Կլսես ինձ, ես չեմ որոշում։ Այսքան ժողովուրդը հավաքվել է Տեր Արամի պատարագին մասնակցելու։ Այսքան ժողովուրդ, հայ, մի րոպե, Տեր Արամին չի մասնակցում։ Այսքան մարդ եկել է, որ դուք եք հիմա խանգարում։ Մենք ձեզ չենք Մեր ծեսն է։ Ախպերս ես նկարել։ Մեր ծեսն է։ Տենց հա պետք։ Տենց հա պետք։ Այս տղամարի խոսում նկարել է։ Ագելիս, խնդրանքը ձեզ ինչպես լինեմ։ Սեփականության ոնց կարաս ինձ ասել։ Ես ծառայել եմ բանակում, ցուրտ դասաներում սովորել եմ, եկել ես ասում ես եկեղեցին որ միլիոնի արժեք ունի, դու ինձ ասում ես սեփականություն, այն ոնց եք տենց ասում։ Երիտասարդ, նախ այդ ակնածանքը չունեք հոգևորական նկատմամբ, մեկ էլ Բայց հոգևորական ասում է մեր գանձը մայրաթոռի սեփականությունն է, մենք ստե սեփականության հարց ենք քննարկում։ Դոկումենտներն էլ վերցրել եկել ես, էդի Երեք սենց Բա ինչ ես ասում։ որ միջադեպ չսկսվի, լարվածություն չդառնա, խնդրանքս, ձեզ հիմա գնում ենք եկեղեցի, եկեղեցի գնում։ Դուք խոչընդոտում չեք գնում։ եք։ Պատասխան եք տալու։ Պատասխան եք տալու։ Վան ջան, հանգիստ։ Ինչի՞ չէ։ Ասի տանես քեզ անում ինձ։ Վան ջան, Բա պատասխան տալը որ Տեղեկացնում եմ, եղբայր։ մարդիկ ենք մեր արարքների համար պատասխան ենք տալու։ Մի խոսքերը փոխի։ Ոնց խոսքերը Անես չեմ անում, ես զգուշացնում եմ։ Վան ջան։ Դե ամեն ինչ Զգուշացնում եմ եւ գիտեցեք, գիտեցեք։ Ամեն ասֆալտը որ մենք կայնած ենք վրեն, Աստվածաշնչի մեջ ասում է, սաղը պատրաստել ենք, չգիտեք գալուստը երբ ալու։ Այս մարդը ասֆալտով ամեն ինչով դպրոցը մանկապարտեզը Ինչ ես անելու որ չեն պատրաստել է։ Չեք որոշում։ Ուղղակի ուզում եմ Դուք պիտի որոշեք, ես ուր գնամ, ես կարամ որոշեմ։ Չէ, ես չեմ ձեր գնալու մասին Ես կարամ որոշեմ դու ուր գնաս։ Ես ձեր գնալու մասին չեմ Դուք կարաք գնաք, եղբայր, ինքը չի կարող։ Հարգելիս, հոգևորականին դուք ընդհանրապես չեք Այ մենք էլ ենք հոգևորական, նույն բանը մենք որտե՞ց ենք ելել, զատի հոգևորական մենք ենք, բա ո՞վ է։ Ձեր արածը Մենք հիմա։ ենք, ժողովուրդն է Ձեր ասածը հոգևորական, հիմա, ո՞վ է։ ձեր արածը հիմա չեք պատկաստ միշտ վտանգավոր բան եք Հոգևորական, ոչ մի վտանգավոր բան չկա։ Այս սխալ է։ Պատարագանում է, իր պատարագը վերջ, Խոսքս ավարտեմ։ Կներեք, ես ձեր հետ խոսում եք, դուք սխալ հասկացաք, որ ասում եք դուք չեք որոշում ով է պատարագ իրականացնելու այստեղ։ Հեսա դուք չեք որոշում ես ուր եմ գնալու։ Չէ, ես Այո, պատարագ իրականացնելը դուք չեք իմ հարցի հետ խնդրի, հա, եթե մենք չենք որոշում, խնդրում եմ, Մեր հավատացյալ ժողովրդով Ես գնացել եմ Աստծո խոսքը եմ լսել, ոչ մի եկեղեցու տեղ չզիջեք մեզ Աստվածներով կլինի։ Հիմա եկել ենք Աստծո խոսքը Լավ, հիմա մենք գնում ենք, հիմա արհեստական խոչընդոտ։ Ես ձեզ նայեք ինչ եմ ասում, լսեք։ Հարազատական խնդրում եմ ձեզ, լսեք։ Մի հատ բան ասեմ, լսեք։ Ծեսի կատարումը խոչընդոտելը շատ վատ բան է։ Ես ձեզ խնդրում չխոչընդոտեք։ Մեր ծեսը, Ծեսը սկսել է, դու այդպես խանգարես մեզ, ես ասում։ Դու այդպես խանգարես, արա։ Տես մի խոս, Ինչ հարգելի։ Ծեսը կատարողը կատարում է։ Բա ինձ ես ասում խանգարում ես։ Դուք չեք գնում։ Դու ինքդ այդպես խանգարելու։ Միասին գնում են։ Այսօր չեք գնում։ Հարգելիս թող Չեք գնում։ Հայ քեզի բան։ Եկել եք սադրանք անեք։ Սադրանք չէ, թող գնում են, ես քայլում եմ երեք։ 10000 հոգի մարդ է եկել է մի հատ նպատակով, ասացեք եկել։ Ես չէ, ես չեմ Ինգեր, արի մենակ վերցի մենակ ֆիքսի լրիվ։ Ճանապարհս մի խոչընդոտեք, հարգելներս։ Պարոնայք, կամերա, ապահովեք, որ մենք հասնենք եկեղեցի։ Բոլորդ նկատմամբ հարգանքով։ Մենք էլ ենք ձեր հետ հարգանքով խոսում։ Մենք էլ ենք ձեր հետ Եկեղեցի որ պետք է հասել այգու ցավը տանեմ, Մենք էլ ենք ուզում հարազատ ջան հասնել։ Ցավը տանեմ։ Բան չենք անում։ Երկիրը սենց անում դուք։ Թողեք հանգիստ ապրեք, ինչ եք ուզում։ Այսօր Էստեղ բերեիր էս 10000 ժողովրդի մեջ։ Անցած կիրակի կայի։ Բա ոչ թե գիտեք Երկուշաբթի օրը լավ օր ա, թե որ երկուշաբթի եկեք։ Տես, մի հատ էլ վիրավորվում ես, տես ոնց է ասում սա։ Ճանաչում ես։ Պարոնայք ոստիկաններ, խնդրում եմ ապահովեք, որ մենք գնանք։ Ասում եք սադրանք ես անում։ Հավատացյալ ժողովուրդը որոշել է այսօր ով է Էս պատարագ։ իրեք հոգիդ եք ստե ավել մարդ, հա։ Չէ, խնդրում եմ չեք գնում։ Մենք գնում ենք Չեք գնում։ Սենց իրար հետ ոստիկաններով միաձուլվել եք ու Ոստիկանները Ոստիկանները ժողովրդի ցույց եկել։ Ոստիկանի անունը չեք օրեկան վեկալում։ Էս 10000 հոգու մեջ էս իրեք եք ավել, ախպեր։ Խանգարում է։ Արա թողեք ապրեք, Թողում եք մեր պատարագին մասնակցել։ Ինչ եք ուզում, թողեք ապրեք։ Թողում եք մեր պատարագին մասնակցել։ Երկամը կոտորիկ չարդի չերի, թողեք ապրեք։ Այսօր որոշել եմ գամ, մի չեք թողում եք։ Գերա, այս սուրբին վատ բան չի ասում։ Ձերքով մի խոսացեք հայ սուրբի հետ։ Պարոն Զոհրաբյան, մի հարց կարելի է Չեք թողում եք մեր պատարագին մասնակցել։ Ներողություն, ներողություն, սպասեք, հա։ Խանգարում եք մենք մեր պատարագին մասնակցենք։ Գնացեք, Խանգարում եք։ Գնացեք։ Որ եկաք ընդ դուք սադրանք եք անելու։ Մենք թողում ենք գնանք եկեղեցի։ Որովհետև տարբերվում եք այսքան մարդու։ Թողում գնանք եկեղեցի։ Դուք կարա գաք եկեղեցի։ Բոլոր ձեր վրա վերցնում եք այս պատասխանը։ Ոստիկաններ, այս բոլորը իրար են, թե։ Հալա պատարին Էս իրար հետ միավորվել եք բոլորը։ Մենք սաղ եկել ենք Մենք սաղ եկել ենք Մենք սաղ եկել ենք պատարագի, դուք էս դոկումենտները վերցրեք։ Ամեն մեկը Մենք սաղ եկել ենք պատարագի, Մենք գնում ենք եկեղեցի։ Մի վայրկյան։ Մենք սաղ եկել ենք Դու հերիք ա խոսում։ Մի վայրկյան, հերիքով չի, չափես դնում եմ խոսքի Բոլորի հետ վրա։ հավասար խոսում ես։ Սաղից էլ ավել կարող է խոսամ, Հա, մի րոպե, այ։ Սաղին էլ հարգում, Մի րոպե, դուք եք գնում եկեղեցի, ինչի համար եք Սաղս եկել ենք պատարագի, դուք ես էս դոկումենտները վերցրեք, էս սեփականության Նրան բերել չի, հայ սուրբը, հանգստացեք, դուք նույնիսկ հոգևորական նկատմամբ պատկառանք չունեք, եկել եք բան։ Պատճառը ո՞րն է, որ եկել եք։ Չստեղծենք, ոչ մի խոչընդոտ չլինի։ Չէ, դուք չեք գնում եկեղեցի։ Դուք եք որոշում, այս Դուք չեք գնում։ Փողոցով անցնող է Գյուղում 10000 հոգի մարդ անցեց, շատ մարդ անցեց։ Դու որոշում եք ով անցնի։ Ձեր գալու նպատակը իմանալով Դոկումենտները նայ։ Տեր Հայրասման եկեղեցու սեփականությունն է։ Որտեվ սեփականություն էլ մարդը շեշտեց։ Բա դու մեզ խանգարում ես մեր սեփականությունը գնալու։ Ձերը չի, մերն է։ Սա Հայաստանինն է, ապե։ Ձերը չի։ Մի գոռանք է։ Կգոռա եկեղեցու սեփականությունը։ Իմ սեփականությունն է։ Իմն ախպեր, իմն։ Մի գոռա, քեզ Եկե կայ մարդ որ տանում է բանակ, լսի։ բան, որ տանում էին բանակ, կգա եկած կասեն եկեղեցի չունես, մերն արա։ Ես էլ չէ երթա ծառայի։ Արա, դու գիտես ինձ։ Արեք, արեք, ամեն օր։ Գնացի ընդել եք հանդիպելու սենց վիճակի։ Հիմն էլ ճշտիկ իմանաս, հիմն էլ ճշտիկ։ Ճշտիկ իմանաս։ Բա որ սենց այլ չի մաշինա փող Այսօր Դու ես դեմը դու ով ես, հարգել դուք ով եք։ Արտուր, ես եմ, Օհանավան համայնքի բնակիչ։ Ասում եմ ես, հիմա, ասում եմ դու չի ասում, ասում եմ գնա ճշտ Բա Արտուր։ Չի, մերն է։ Ապե մերը քոնն է։ Չէ, ասում եմ մերն է, դու ես ասում հիմա, մերն է։ Դու գնա։ Բոլորը գնում են։ Այս ուշ է տրվում է որ Անունս աշոտ տալ, ես ինչ եմ Այս քո չեմ Արա, քեզ ով է գրքի։ Չեմ ուզում քո։ Հեռացեք ձեզ գնա, քեզ ով է գրքի։ Հեռացեք, դավայ, ով է գնա։ Էլ էդ կդրի արա։ Այս մի հատ աուրան շատ աստե բաց, մի հատ Արիքով մարդ է, դուք էլ Հանգիստ էլի բան։ Եկել ենք ձեզ անենք, եկել է տեր հայրը ձեզ անի, մի վայրկյան կներեք։ Այսօր եկել է հայր, մի վայրկյան կներեք։ Լսարան կներեք։ Եկել է այսօր պատարակ անի, հիմա պատարակ արվում է։ Այսքան ժողովրդիս համար այստեղ պիտի պատարակ անի։ Սա ես Աստծու խոսք լսենք։ Ես Աստծու խոսք եմ լսել, ես Հաց եմ տալի։ Հատակ գիտես Գիտես ինչա։ Հա, ինչա պատահել։ Այդ նույն Ախպեր Աստծու խոսք լսել։ Հայր այն անգամ Ես Աստծու խոսք եմ լսել տարիներով։ Չգիտես, դե ասեք, լսենք։ Ասա լսենք։ Մի արա։ Հիմա գործում ես ավելի կարող։ Այսօր։ Ես առաջ խոսամ, առաջ Բայց կոպիտ ասացին, հրավիրես, մեր հարևան փողոցին չես հրավիր, նա կլիկա ասում մեր հարևանի ծնունդ։ Բայց եկեղեցին հոգևորականի համար տեղ չի։ Բայց այս արարողությունը այսօր որ այսքան մարդ է հավաքվել, իր համար չի հավաքվել։ Նոր մեր եղբայրը որ ասում էր որ ավերակներ են եկեղեցին, ես սարկավակ եմ, ես այս եկեղեցու 1000 անգամ պատրաստել եմ, Այսօր եկեղեցին քո համար չեն ես չեմ ասում հիմնա, պապի ջան, Ցավը տան, քո համար չեն հավաքվել։ Տեր Արամի պատարակն եմ ուզում լսել։ Իրա գնա ինչ անի, կողքից կանի ինքն է ասի Չէ, չէ, կարող երկու հոգևորական կարող շփվում են, ցավը տանում։ Ինքն ու հայր սուրբը եւ ձեր նշած հոգևորական։ Շփվեն, ինչ-որ, ասենք, բան չունեն, ինչ-որ բան խոսեն։ Երկու հոգևորական։ Հիմա չէ, հիմա պատարակ է, հիմա սա դրանք ես դու ոնց էր առաջարկում, այդքան խոսել։ Սա գործերը թողենք, թիթեռ սկսենք։ Սադրանքի ընդհանրապես։ Մենք սաղս էլ Կա, չէ, որ կվրվեն, ես անձին չի ես ուզում տենաս։ Մարդ միշտ պիտի կուլտուրա էլ սովեստոր ունենա, էլի որ չեն ուզում տենան, տվյալ պահին չեն գա, հարամ արվելու։ Ընդամենը։ Բայց ես աղի ցավն եմ տանում։ Ժողում ես։ Այսքան մարդ որ եկել է, իր համար չի։ Դե ինքը եթե ասես ինչ օրը պատարակ եմ, միշտ մարդ չկան մարդ կգա, Բայց պատարակի անելու մեջ այդ ամբողջ խնդիրը, որ տարբերություն չկա, որ հոգևորական էլի։ Պատարակը Այս պահին ես եկել եմ այն մարդու համար։ Իմ համար կապ չունի խաչի իմն է, խաչի իմն է, ես եկել եմ այն տեր հայրի համար։ Դու եղա որ եկել ես իր համար։ Սաղ են եկել, իր համար չեն եկել, որ իր համար Պատարակը համարով չի, հոп ջան։ Ցավը տանեմ, դեր մի կեցր, էլի ես հասարակ մարդու ձևով եմ ասում, եկել եմ այն մարդու համար, ոչ թե այս մարդու համար, մենք էլ էտա մի ուրիշ դե պատարակ անի, տենա ինչքան մարդ կգա։ Որ դու Երևանով անցնես, ես չեմ գա։ Պարոն Զորաբյանը չենք ճանաչում, ասենք դեպքով ճանաչում ենք, այն օրն էլ է սենց առթել է դոկումենտների ձեռը, պարոն Զորաբյանը եկել է սեփականության հարթակ։ Տղեկ, հանգիստ խաղաղ, մարդկանց ճանապարհենք, թող գնան։ Ինչ-որ մեկի սեփականություն։ Եկեղեցի չեք Զորաբյան ջան։ Ուրեմն լսեք։ Արի, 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 այնպես մի, արա ավելի լարվածություն դառնա։ Ոչ մի բան, ուղղակի սես կայնենք, Էս ամեն ինչը, դա տեսեք, էսի անցողիկը հարգելի հայ է, չէ, հայ առաքելական եկեղեցու Էս անցնելու է, անցնի ժամանակ, էս ձեր արածի համար Մտածելու եք, չէ՞։ Դե ամեն մեկը իր արածի համար Ժողովուրդը պատասխան տալի ու տալիս է։ Բայց մարդկային եմ ասում։ Մենք մտածել ենք, Մեր սիրո, մենք ճիշտ բան ենք անում։ Ռաբիան ջան, մենք էլ հյուրընկալ ժողովուրդ ենք, մեր գյուղ գալացողներին հարգում ենք, սիրում ենք, ընդունում ենք ճանապարհում։ Նույն ձև ձեզ էլ ենք։ Մենք էլ ենք հիմա էլ ձեզ հրավիրեմ։ Տեր Արամի պատարագներին ամեն կիրակ էլ, եթե այսքան մարդ չէր, ասենք, Բայց մի գնացեք եկեղեցի։ Մարդ լիքը լում Չէ, ցավը տա։ Ի՞նչ եք եկել։ Ուրեմն այսքան ժողովուրդ կայնած են ստե, ձեզ պիտի լսեն, դուք մեր չեք լսում։ Երկու հոգի եք, Իմ գնալ չգնալու մասին եմ խոսում, ես գնալ չգնալու Ախ, եք գնում, ասում ենք մի գնաք։ Այսինքն չեք թողնում ես գնամ։ Չէ, թողնելու հարց որն է, ձեր գնալու նպատակը։ Չէ, բարի նպատակով չեն գալու։ Բարի նպատակով ենք գնում։ Ոչ, Հավատացեք, ձեզանից ես չեմ հավատում։ Բարի նպատակով գալու։ Մարդիկ եթում են։ Այսօր Եկեք մեր հետ տեսեք։ Այսօր խնդրում եմ, մեր քահանան, մեր սենց պայմանավորվենք, հա։ Արեք սենց պայմանավորվենք։ Թո մեր քահանան ձեզ անցկացնի։ Ես ձեզ Հիմա ես կարամ վատ բան անեմ։ Դուք չեք Չէ, բայց դուք չեք կարա։ Չեն Դուք ձեզ չեք ես անի։ տարիքը Չէ, դուք չեք անի։ Բայց չէ, բայց խնդրանքս ցավը տանեմ, հայր Սուրբ ջան։ Հայր Սուրբ։ Խնդրանքս, ուղղակի մենք մեր քահանայի Հա քո ցավը ո՞նց կարա տանի, սա արա թողեք, թողեք, արա հորս գերման գնացեք։ Ահա Աշոտի պապն ասա, գետ եկեղեցի դրա համար ջանը ցավում է։ Դե հարց եմ տալ, էս հա ձեր։ Տարբեր Էս եք դուք, տարբեր ձևի Մի էլի տես բան, տեսնում ես Ռաբյան, Դե բառը ասում, 1000 հոգի ասում է։ Դե հարցնում եք դրանց։ Ռաբյան ջան։ Հանգիստ թողեք տղեկ։ Բայց խոսանք էլի, հայր Սուրբ ջան։ Ես ձեզ շատ հարգում եմ, շատ սիրում եմ, շատ ընդունում եմ, բայց ուղղակի այս պահին մի րոպե լսեք, ցավը տանեմ։ Մեր քահանան, մեր քահանային շատ սիրում ենք, շատ հարգում ենք, գյուղի նվիրյալ մարդ, ամեն ինչով, այսքան հավատում Դավիթը, հայր Սուրբ ջան։ Իսկական սերը։ Ես կամի պատերազմ ինչ են ուզել այս 100 տարի։ Ես հիմա նեղվում եմ, որ ես ձեզ արգելում եմ, բայց Ոչ, ես եկեմ, այ, բայ, ովքեր են։ Իրական սեր ունենա, այ։ Ոչ Մարդու հանդեպ այսպիսի վերաբերմունք։ Չէ, այդպիսի մարդ Ես եկեղեցում շատ լավ մարդիկ կան, շատ լավ։ Վատ հայ տեսակ է։ Իրանցից ինչից, որ ուզում ենք մարդ ենք, այս երկիրը չեն թողում։ Իր սխալը, նաև ձեր վրա է։ Այ, այդ բատերից։ Չեմ ուզում մեծ ասում է, որտեղ ես հոգու ծավեն իմ անունը, ես այդտեղ ներկա եմ։ Հիմա 10000 հոգի Աստծո անունն է տալի, եկել եք մեզի հակառակ, չեք ուզում ապացուցել։ Կտակարանը ձեզ բաներ եք ասում։ Թեթև, թեթև, շատ կուզեմ, որ իմանայի, ինչքան գիտեմ, այնքանը ձեր գիտեմ։ Բան, մի մարդիկ եկել են պատարագել մասնակցում։ Եկել ես խառնում ես ցավը տալիս։ Մենք ես Հա, բան չես արել, ես իմ գյուղի մեջ առիթ աշխարհի ամեն օր ես ընդ չեմ։ Ո մեջ ակնածանք կա, այդ զգացում է, բայց Ես խանգարակ Արի միասին էր։ Ես շատ կուզեի միասին, դա իրենք Բոլորս էլ մեզ սիրում ենք, հարգում ենք։ Որովհետև անցած անգամ եկել եք եկեղեցու հայաթը էլի Վան ջան, հաճելի առիթ է ստացվել։ Վան ջան։ Քաշքշոցի Տեր Արամի հետ չի, ես ինտերնետից եմ տեսել։ Ես քաշքշոցի արել եմ։ Լուրերով եմ Դու տեսել։ սրբազան մարդ ես, դու քաշքշոցի իրավունք չես անել։ Այդ շոցի մասին չի խոսքը, բայց ինքն է Ես էլ քո մապեզ ջան։ Որտեղ ես։ Աբարանցի եմ։ Ձեր տարիքը կոչումը Հնարավոր է։ Հնարավոր է։ Աբարանցին չի կասել, ես սենց հեռախոսը եկալ ասես։ Դու աբարանցի չես կարող լինես։ Քեզ նեմի 10000 հոգու մեջ։ Չես կարող լինես։ Կոչումը, տարիքը այդ սուրբ եք, չէ՞։ Խեն ձեզ ուղարկում։ Ոնց չեմ հարգում։ Ոնց չեմ հարգում։ Այ, դե ասելու բանը ցավը տանը։ Ոնց ես կարամ չհարգեմ։ Մենք հազվադեպ հոգևորականների Դրա համար ես իմ պահով ասեմ, ես իմ պահով ասեմ։ Մենք էլ ենք հարգանքի արժանի Հանգիստ։ Քո հետ խոսենք, քո հետ հերթը խոսենք։ Այսօր հարգելուց ու չհարգելուց ենք խոսում, բայց մի հատ պարզ խնդրանք ասեցի, աուրան շատ վատն է, էլի այս բան։ Ես էլ ասի, հիմա հնարավոր է ես բարձրացել, չէ, ես չեմ տեսնում, ես չգիտեմ այդ աղոթքի նշանը, ուղղակի։ Չգիտես, մի ասա։ Չգիտես, նկատի ունենք բոլորս մոտ Դու շատ կարող բան է ինչ-որ չգիտես։ բան էլ փոխվել։ Ամենայն դեպս իմ իմացածի չափով ասեցի, խնդրեցի ձեզ։ Շնորհակալություն Դավիթ ջան, քո առաջարկի համար, բայց լսի։ Բայց խնդրանքս, Հայ սուրբը խնդրանքս, հայ սուրբը եկեղեցի ուզում։ Ես հայ տեր կա, այդ ցավը տանեմ, էլ ախպեր ջան, անը ոնց է։ Հիմա չէ։ Լսեք, մի Անը ոնց է։ Տանը տեր կա, ո՞վ է տերը։ Արամը։ Արամը եկեղեցու տերն է։ Մենք տերը ժողովուրդ կա, աղանդ է, ժողովուրդ ջան։ Բադալականն Արամը։ Աղանդ չի, Եկեղեցու տերը Աստված է, ժողովուրդ ջան։ Բա դուք էլ որ ասում եք, Ասեմ իրա տուն, տան Արա որ զավակը գնում Աստված իրա է, թողեք, աղոթեք, թողեք հանգիստ ապրենք, ինչ եք ուզում էլ։ Բա սրբազանն ասել, թող հանգիստ ապրենք, թողեք։ Հա, ես ես չեմ մեղադրում, որ Պատկանում է կամ պետությանը, պետության հովանու։ Ես խնդրում եմ։ Սա պատկան է պետությանը։ Հայաստանը ինչ կա պետությանը։ Կամ Ախպերս, Ես 1008 մարդ կա հիմա եկեղեցու Պետությունից խոշոր կառույց մենք չենք ճանաչում։ Ամենամեծ կառույցը Հայաստանի Ժողովրդին Չէ, Զորաբ վերադասը Բերում են երկվաստաղային ունեցել, տվել են այդ պետությանը, որ Ձեր կարծիքով այդքան բան մենք եկել ենք ստե շուտ կռիվ։ Էդի այսօր Չէ, չէ, ես Մենք եկել ենք, հայ սուրբի հետ եկել Հայ ենք։ սուրբը Մենք սա հայ ենք, հետ կռիվ եկել ենք, սարքող այսինքն չենք։ Ձեր գործողությունը ինչ ա լինելու։ Մենք լսեք, ասեք։ Երբ որ Տեր եկեղեցի Արամին բացատրեմ։ հրավիրեք դուք, դուք Չէ, անեք բացատրեք, էսը։ լսեք, մի հատ, Ոնց տեղ չկա։ Եթե եկեղեցու սպասավորներից ով որ սպասավոր հանդես գալի, կասի որ մենք չենք թույլատրում որ դուք կատարեք, մենք ֆռենք հետ կգնանք։ Զորաբ ջան։ Չէ, չէ, հասնենք։ Եկեղեցու, Չէ, հասնենք դրան։ Լսեք, ձեզ ինչ եմ ասում։ Չէ, Լսեք, Ժորժ ջան, դուք էլ հետներս եք, չենք խանգարում։ Մի չէ, մի պատարագ Չէ, չէ, հասնել չկա, ցավը տանեմ։ Մի վայրկյան, այսօր այս խանութի ծենկում տեղ չկա, սա մարդ է։ Հիմա այդ միտքը ո՞րն ախպեր, սենց Մենք ճանապարհ կտանք, անցնենք իրար։ Հայ սուրբը Դե մի մեր ճանապարհ խնդրանքով կիրակի օրը կրա։ Պատասխանատու մեկը դուրս գա եկեղեցու մոտ, ասի չենք թույլատրում։ Մենք Դուք չէ, էլի, ես չեմ ուզում բնակիչների Մենք հաջորդ կիրակի ձեզ կհրավիրենք, եկաք պատարագը դուք Բայց ոնց կարա եթե պատարագ հայցնի։ Դավիթ ջան, եկեք մի հատ Տրամաբանական բան է։ նայեք, մենք գնում ենք եկեղեցի, նայեք ինչ եմ ասում։ Եկեք պայմանավորվենք, Ասֆալտը լավ էլ ոնց հարս է, պայմանավորվենք, սենց Պատարագ հայցում Դուք էլ չեք ուզում Եկեղեցու խոչընդոտեք։ սպասավոր հանդեսացած մեկը ով որ է, ումը դուք ընդունում եք, սպասավոր ա, որ թո դուրս գա, եկեղեցի Ոնց չենք դուրս մտնում, կգա, լսի։ պատարագ անում, ախր, թարս բան ես ասում, Չենք ասում, ինքը հենց դուրս գա։ Ես չենք Չկա ասում, հանգստանամ։ Այնքան որ 10 անգամ հարգես ասեցի դիմացինին։ հանգստացի ախպեր, մի հանգստանալու։ Այս խոսքեդ որ ասում Հա, բա խես այդքան Այս խոսքերի ասում համար հանգստացի հետո ախպեր։ Բա խես ինձ ասում այդքան հանգստացի։ Որտեվ չես թողում մարդը Բա խոսա, մենք մեջ ես 20 հոգի ենք, 30 հոգի ենք, դու մենակ ես։ Անունդ ոնց է, եղբայր, անունդ Մենք ոնց էլ է։ մեկ խոսք ունենք։ Արա ազգանունը Զորաբյան։ Արա Զորաբյան ջան, ասում ես պետք է պատասխան տա, ինչ պետք է անեք այս մարդին դու։ Ասում ես պատասխան տաս, ինչ պատասխան Սաղս էլ պատասխան Գեղեցի մարդ ախպեր, այգիներից եկե հասել ստեղ իրավունքն է պաշտպանում, ինչ պատասխան պետք է տամ, եղնեմ Առանց ջանի։ պատասխան ինչ ուզենք Ահա, չէ, ահա ես Բարոյական պատասխան Ահա ես 30 տարի տվել եք պատասխանը, ասել եք ինչ ձև եք պատասխանում։ Ահա որ ճուտ եք եկել ու կանդալ է տարել։ Մի գոռացեք, էլի մի գոռացեք, սաղս էլ լսում ենք, լսեք։ Իմ իմ ցենը կդեմ ինչա դու, ես իմ որդից եկել ես մեր գեղը Չէ, մի խոսում ես։ կտրի, ասում եմ, մի գոռա, հարազատ ջան։ Արա ես իմ գեղը իրավունք ունեմ։ Ճիշտ ես ասում, Սիմոն Օպա։ Ի, Լսեք, ասում եմ մի գոռա։ Ես կարամ գոռա, դուք չեք կարա։ Արեք, ավելորդ լարվածություն չստեղծենք։ Գնում ենք Այս եկեղեցու սուրբին մոտ, վատ դրության Դու ապարանցի չէ, չասես ապարանցեմ։ Հեսա խոսենք։ Չասես ապարանցեմ։ Հեսա խոսենք։ Մեկը դուրս է գալիս։ Ո՞վ պետք է դուրս Դե շատ ապարանցիներ են։ Տեր Արամը